Հարկելի ունգընտրներ, Քոֆի Արվիցուզի հայդակիրին բարի եկածեք։ Այսօր թասյալ բադիվը պիտի ունենամ ցեզ ներկայացնելու Հնդկաստանի մեջ 10 տարի առաջ հիմնված Հայաստան-Հնդկաստան մշակութային բարեկամության հիմնարկին ներկայացուցիչները։ Այսօր մեր առաջին հյուրն է մշակութային բարեկամության կենտրոնին համախմբատիր եւ դնորենը եւ մեր հնդիկ պեսան Մr. Rananjay Anand։ Bar Louis. Հարկելի ընկերներ, այսօրվան Rananjay-ին մասը բիդել անգլերենով, հետո իր դիգինը Ռուզանա բիդե թարգմանի մեզի կեմիկի հայերենով, որ ուրիշները հասկանան ինչ սելգուսեն։ Հիմա, dear Rananjay, welcome. And Thank you. Good morning. Bye Louis. Bye Louis. Ինչպես ես։ Լավ եմ, շնորհակալություն։ Rananjay, thank you very much for your coming and sparing time for us and joining us. I really appreciate it and I am proud. All my great pleasure. All my great pleasure. Now, Mr. Rananjay, I'm going to show a little bit video about Priznik. So, and we can talk about movie that you made it. Okay? Sure. Let's share that.
Okay, it's beautiful. Mr. Let's start with our conversation. Who is Rananjay Anand? Can you please tell us about you and what you do and about this movie that you made? You were. Well, I'm Rananjay Anand, and I'm founder and president of Indo-Armenian Friendship NGO. Then later we established Indian Cultural Center in Armenia. We have been working for the last, say, 12 years continuously on this, and to revive the Indo-Armenian friendship, Indo-Armenian relations to its highest level, highest possible level. And we have been constantly doing this through our continuous and dedicated hard work towards culture, trade, promotion, business, political, geopolitical, the opinion building towards Indo-Armenian relations and all such kind of things. And this year we have completed officially 10 years, a decade of Indo-Armenian Friendship NGO. And this year we have decided that we will celebrate our 10 years throughout the year till next year, from July onwards, July 2021 to July 2022. So this is our 10th year of celebration. And throughout this year, we will have our programs in various fields. Very fortunately, this year, India celebrates, the 75th anniversary of India's independence, which is announced to be celebrated again for, it is an ongoing process from this year till the next year, Independence Day in on August 15th. So that is called Azadi Ka Amrit Mahotsav, hashtag of 75th anniversary celebration of India's independence. And our hashtag is, IF in action, 10 years together. So this is two things we clubbed together, and we tried to work out on a project that you just showed, the Frunzik Makrocyan, India Remembers Me. And quite fortunately, this is a kind of international project involving India, Georgia, and Armenia. So three countries involved in this project. My co-producer is from Georgia. He is the filmmaker, very close relation he has with Bollywood. He's called David Bezitashvili. His name is David Bezitashvili. He has very close relation with Bollywood, with stars, and he has been in relationship with this Indo-Georgian relationship building. So his NGO, he calls it, the Chamber of Cultural Relationships between India and Georgia. We are Indo-Armenian Friendship NGO. So the idea, I always wanted Frunzik as a character who should be celebrated between India and Armenia, because he has been a joining, a kind of connecting figure between India and Armenia through his, if anybody remembers, this is the movie called Ali Baba or Chalis Chor, which Yes. was, the actors were Dharmendra, Hema Malini, Frunzik, and lots of Indo-Soviet joint venture it was actually. So Frunzik has acted in that, in the title called Mustafa. He played the character of Mustafa, and he left a lasting impression through that movie. And this movie was very well received in Soviet time, Soviet countries. Now Armenia, all those countries are now CIS countries. So still those movies are well celebrated. So this project, when my friend David, he came to me, he said, we can do something like this. I said, you have just granted my wish that I wanted to do for a long time. And that is how this project came into being. So we became producer and co-producer. We brought all ideas, and then my company, Indus Aurora Holidays,
sponsored the all logistics of shootings and all in Armenia and all. We collaborated with Embassy of India on this because Embassy of India is the mainstay which has supported us throughout these projects through their help. And thanks to Ambassador of India for offering us all possible help. And this is the way this project came into being. And when it came into being, we just planned that this project has to be celebrated at a very high scale. People should know that how Frunzik is being remembered by Indians. And because Georgia, Armenia, they all are neighbors and they were part of Soviet Union that time. So obviously this is all unifying factor. And through this, we created a power of cinema, which is connecting people. And that is how this project came into being. Quite fortunately, I invited our president of ICCR, Indian Council for Cultural Relationship, which is the basically the the cultural wing of our Ministry of Foreign Affairs. Wherever Indian culture is projected outside India, this is led by ICCR. So all Indian culture centers across the world is run by ICCR. So Dr. Vinay Sahasrabuddhe, he is the member of parliament in India, and also he is the president of ICCR. So we invited him to be part of this event as our guest of honor, and he accepted it because this was a kind of milestone for us. It was something which we were launching our year-long celebration of Azadi Ka Amrit Mahotsav and IF in Action, 10 years together. So he came. Then we had a chief guest, Deputy Minister of Culture, Education and Sports from Armenia. And that is how this, and lots of eminent guests from diplomatic community. So this project got realized in its biggest potential. People just loved it. And I hope the purpose of the project, we saw through our own eyes, how it touched the souls of people, that how important such projects are to bring the people of 2 countries, 3 countries together. This is how we build a better world for tomorrow. That's good. That's Mr. Anand, what language is it spoken in is this documentary or it's a movie? It's a documentary on the life of Frunzik Makrachyan, particularly on his relationship with India through Indian cinema. So this, I will not explain particularly about the documentary itself because it's better to see this personally. And still, this is a documentary which involves his co-stars of that time, that era, and it shares the experiences. It shares, the kind of experience he had in India during those shooting time, and the kind of fan following he had, and how his co-stars explains about his time in India and his stardom of that time. So this is all about Frunzik and his relationship with India and Indian cinema. What language was spoken? This documentary is made in Russian language because of, all Soviet Union countries, they speak Russian. So it will reach to the larger audience. It is not only meant for just India and Armenia, but it is meant for the larger audience, the Soviet Union countries, which is now CIS countries. So even they can watch and remember those times from Frunzik, because he has been the connecting figure. He has been in an international figure, and that should be celebrated well. So the language has been kept Russian
with subtitles in English. Yes, yeah, the subtitles in English. That's And yeah, English subtitle. yeah, because all over the world people can understand it. I Yes. think you only show this documentary in India. Are you planning to show in other countries? Let's say in Los No, no, Angeles, no. big We Armenian. have we have never shown it in India so far. Oh, This is premiered at Moscow Cinema in Yerevan, oh, in Armenia, not oh. in India yet. And quite fortunately, I'm just giving I'm giving you a breaking news. So it's just now we have decided, just today we have decided to screen it in his Frunzik's own city, Gyumri. Oh, So in Gyumri we have decided to do the screening of this movie on 26th of December. oh, Actually, his death anniversary is 29th of December. We wanted to do on that day, but it's a working day. And we thought people would be working. They won't be able to join this. So we made it at weekends on Sunday. So this is going to be in Gyumri. It's already screened in Tbilisi, Georgia. mm-hmm. Soon we will be taking it to different cities of India, Mumbai, Delhi, Chennai, wherever. Then we have lots of demand from universities and schools to show it. So this is our plan, that it will be screened in Russia, Moscow. It will be screened in USA if someone helps us there with the logistics and all. Maybe Armenian community can help us in this. So why not? I know, because in Los Angeles, Glendale is big Armenian community, and there is Yes. Alex Theater that usually they show all these documentaries in that theater. So maybe I will see Yes, what we can do. This is beautifully made documentary. I am telling you, my colleagues will agree with me. You know, once this documentary was finished, people gave us standing ovation of 5 minutes. They were crying. They had tears in their eyes, and the entire theater, the cinema hall, was entirely houseful. You know, so people really appreciated a lot. This is beautifully, although we made it in a very short period of time, but still, the movie has touched the soul of Frunzik. You know, so it has touched the pulse of people. And this movie should be screened throughout the globe, wherever we have lovers and fans of Frunzik. How many minutes is it? Altogether, this is like 42 minutes documentary. That's nice. I'm proud of you, Mr. Anand. You made a Thanks bridge between Armenia and India. I mean, both countries are important, but I think, I don't know, Armenia is, they need everybody, this time of the year. So. Yeah, this movie is acting like a bridge. It is we are witnessing this. We see people's response. We see how touched they feel. And this is my reward, actually. I feel quite satisfied when I see those eyes. And this is why we are working for. This is why we have been working for so far, and we will keep working on that. That's what I was going to ask you. What was the outcome? I mean, are you satisfied that you achieved what you wanted to do? I think the way you say... You're talking about just this project or our all work? No, this project and others. Just this project. Oh, yes. This is quite satisfying, more than satisfying, I must say. Yeah. Because as I explained to you, that this has touched the pulse of people. And they, it was like a down memory lane for the people. And they are like, yes, this was needed at this hour when Armenia needs love, support, sympathy from all around the world after the last year's war, unfortunate war and all. So such kind of projects are bringing back the mood of the people, and they feel
this is something which is like, yes, we do care for each other. Yes. Hopefully, more people like you, Mr. Anand. We need. Thank you. So is there anything else you want to tell us about? Or we go next guest, your lovely wife. Oh, I was going to ask you this. Did you know anything about Armenians or Armenia before you met your lovely wife? Well, frankly speaking, I didn't know much. Yeah. Obviously, in India, we had main idea about Soviet Union, because India and Soviet Union were those Cold War era times, something like. But this was also a big challenge for us. Awareness about Armenia in India and about New India in Armenia. This is the very basic reason why our organization was established, because we felt it that when we met with each other, and then we started studying about each other's country, and then we got to know, wow, there was so much between India and Armenia, and it has lost its glory somewhere where people are not even aware about each other's countries' existence in that way, how it should be. And that is how our main focus has been, that we keep spreading the awareness about each other's country through our activities. And this is our incentive, that more and more people are knowing about each other. And if I look back, it's been almost 12 years now that we met, and those times and now, when we look back, we see that the result has been tremendous, and there is a huge change that we could contribute. We are not claiming this is by only us, but yes, we have done our job very well when we look back at the results. So this is how we are going to take it even further on a stronger note. Yeah, I know. I'm sure you will do, because starting is the best, and I'm sure you will do better. Now, my second guest is Հյուրն է Հնդկաստան եւ Հայաստանի Փարեգամության մշակութային համահիմնադիր եւ փոխտնօրեն Ռուզաննա Աշովյան։ Ռուզաննա, բարի եկած եք, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք ինչպե՞ս եք։ Ես լավ եմ, շնորհակալ եմ, որ եկաք մեզ եւ բոլոր աշխարհի վրա մեր ցեզիվես Փարեգամները ծանոթանալու համար շատ ուրախ եմ, հբարդ եմ ցեզ։ Հիմա Առաջ ինքս ինքեդ քիչ մեզի դեղեցություն դուր հաջես եւ քիչ գուզես թարգմանել բարոն Անանդին ասացները, որ ուրիշները հասկանան, եւ դեն սկսե։ Պես նշեցիք արդեն, ես հայ-հնդկական բարեկամություն հասարակական կազմակերպության համահիմնադիրն եմ, ամուսնուս հետ միասին, եւ փոխնախագահը։ Մեր հասարակական կազմակերպության հիման վրա ստեղծել ենք նաև հնդկական մշակույթի կենտրոնը Երևանում, որտեղից էլ ողջունում եմ բոլորիդ։ Ինչ խոսեց Ռանանջայը, թարգմանեմ, միգուցե։ Շատ briefly գուզես, եւ երբեք միս վիդեոին անցնենք, հետո խոսենք գուզես։ Հարգեցիք մեր վերջին նախաձեռնությունը։ Այն նվիրված է մեր կազմակերպության հիմնադրման 10-ամյակին եւ Հնդկաստանի անկախության 75-ամյակին, ինչպես Հնդկաստանի կառավարությունն է որոշել, որ մեկ ամբողջ տարի պետք է նշեն անկախության 75-ամյակը մի շարք միջոցառումներով, նմանապես նաեւ մեր կազմակերպությունը որոշեց, որ պետք է մեր 10-ամյա գործունեությունը նշենք մի շարք ծրագրերով, որի մեկնարկը պետք է լիներ շատ նշանակալի եւ շատ սիմվոլիկ, եւ ով է այն սիմվոլը, այն կերպարը, որ միավորում է մեր երկու ժողովուրդներին մշակույթի միջոցով, դա Մհեր Մկրտչյանն է, բոլորիս կողմից սիրված Ֆրունզիկը, որ նկարահանվել է երկու սովետա հնդկական ֆիլմերում,
80-ական թվականներին, երբ դեռ գոյություն էր սովետական միությունը։ Եվ այս մեծ նշանավոր հայի կերպարով կերտվում է այն միությունը, որ ստեղծվել է հայ-հնդկական մշակույթների համագործակցության արդյունքում։ Առաջի ֆիլմը, որն նկարահանվել է, Ալիբաբան 40 ավազակները ֆիլմն է, որտեղ նրա կերպարը իրականում ավելի փոքր դեր ուներ, սակայն նրան այնքան են սիրել սցենարի հեղինակները, որ նույնիսկ երկարացրել են սցենարը իր մասով, որպեսզի ավելի շատ երևա էկրանին։ Եվ արդյունքում ստեղծվեց երկրորդ համագործակցությունը, որպեսզի իրեն հատուկ հրավիրեն Հնդկաստան եւ նա նկարահանվի եւս մեկ ֆիլմում։ Եվ այս համագործակցությանը նվիրված ֆիլմ նկարահանեցինք, փաստավավերագրական ֆիլմ, որտեղ նրան հիշում են իր ժամանակակիցները եւ Ռուսաստանից եւ Հայաստանից եւ Վրաստանից եւ իր հետ խաղով հանդես եկած հնդիկ դերասանները նույնպես։ Ֆիլմում կան շատ հետաքրքիր դրվագներ, պատմություններ, որ երբևէ որևէ այլ առիթով չեն լուսաբանվել եւ շատ հետաքրքիր անդրադարձ է իր ժամանակակիցների կողմից։ Կարծում եմ շատ հուզիչ ֆիլմ է ստացվել, ինչի ապացույցը եղավ ֆիլմի շնորհանդեսի ժամանակ արձագանքը հանդիսատեսի կողմից։ Շնորհանդեսը տեղի ունեցավ օգոստոս ամսին եւ հրավիրված էին շատ նշանավոր անձինք բացման արարողությունը մեկնարկելու համար եւ այդ ամենագլխավոր հյուրը, որ մենք ունեինք, Հնդկաստանի միջմշակութային կապերի պալատի նախագահն էր, որ պատվեց մեզ իր ներկայությամբ։ Խոսեց ամուսինս նաեւ մեր ընդհանուր գործունեության մասին, 10 տարի նվիրել ենք հայ-հնդկական հարաբերություններին, աշխատել ենք մեր լուման ներդնել երկու երկրների մերձեցման, բարեկամության, բարելավման ուղղությամբ, տարբեր ծրագրեր ենք իրականացրել, տարբեր միջոցառումներ ենք արել եւ մշակույթի եւ բիզնեսի միջպետական հարաբերությունների եւ կրթական եւ սպորտի բնագավառում մեր գործունեության նվիրված նույնիսկ մի այսպիսի գիրք ենք թողարկել մեր 10 տարվա ամբողջ գործունեության մի հատվածը ներկայացված է այստեղ, թե ինչ բնագավառներում ինչ ծրագրեր ենք իրականացրել։ Մեր կայքում էլ կան շատ տեղեկատվություն մեր անցած ճանապարհի մասին։ Հուսով եմ դեռ ավելի բեղմնավոր ճանապարհ ունենք անցնելու։ Շատ շնորհակալ եմ Ռուզաննա ջան։ Հիմա արա վիդեո մը բիդե
կնաս մեզի ասե հիմնա ինչեր գնեք ասկալչրեն ինչ բարեր փաղեր ամեն օր բաց է կենտրոնը մշակութային կենտրոնը հիմնադրվել է Երևանում այստեղ մենք ունենք տարբեր լեզուների դասընթացներ ունենք յոգայի կենտրոն չակրա յոգայի կենտրոնն է որտեղ դասավանդվում է ավանդական յոգա եւ մեդիտացիա դրան զուգահեռ անում ենք նաեւ սեմինարներ նվիրված յոգային տեսական գիտելիքներ ունենք մեր մշակութային կենտրոնին պատկանող հենց բարի եւ երգի խումբ կոչվում է Շակտի, որ հնդկերենից թարգմանաբար նշանակում է կանացի ուժ։ Պարուհիները եւ հայերեն եւ հնդիկներ եւ հնդկահայ պարուհի ունենք եւ ունենք նաեւ երգչուհիներ մշակութային մասով բազմաթիվ ելույթներ են ունեցել ենք մշակութային առանձին համերգ նույնպես Նարեկացային մշակույթի միությունում պատրաստվում են նոր ծրագրեր նույնպես իրենց կողմից կենտրոնում անցկացնում ենք բազմաթիվ սեմինարներ վարպետաց դասեր ունենք հնդկական ավանդական ձեռքի նախշի մեհնդի է կոչվում անձնագրներ արդեն բիծությունեմ ես ամեն օր բաց է կենտրոնը այո 5 օր Կե հարցում ունեմ Ռուզանա հնդիկները աղջիկները փոփիկ բարեն ինչ է բացառը ես դեռ իմացա անիկա գուզեմ քուսպերանետ իմանալ ինչու փոփիկ է իրենց կապն է ապահովում նախ հարգանքի նշան է այո Նախ եւ առաջ հարգանքի նշան է, այսինքն իրենք կեղտոտ ոտնամաններով չեն բարձրանում այն բեմի վրա, որտեղ պետք է պարեն, որովհետեւ իրենք իրենց հարգանքն են ցուցաբերում այդ բեմին եւ դա իրենց կապն է ապահովում գետնի հետ, այսինքն երկրի հետ իրենք ստանում են իրենց էներգիան վերևից եւ կանգնում են ամուր գետնի վրա իրենց spiritual հոգեվոր կապը ապահովում այդպես երկրի հետ Բրավո, շատ հետաքրքիր էր ասիկա, իմացա ուզեցի քեզ մի իմանալ Բացի այդ նրանք հատուկ հնդկական զարդեր են կրում իրենց ոտքերին, որոնք արձագանքում են իրենց ոտքի շարժումները, ձայն են արձակում եւ դա պետք է լինի բոպիկ ոտքի վրա Շատ լավ Հիմա Ռոզա գուզեմ հասկանալ թե երկու լեզուներու նմանություններ կա քիրերու մեջ եւ Անշուշտ կան գուզեմ քիչ մեզի դերողություն դաս Քանի որ սանսկրիտը ինքը հիմքն է հնդկական բոլոր լեզուներին Հնդկաստանում բազմաթիվ հազարավոր լեզուներ կան Սանսկրիտը նաեւ հիմքն է հնդեվրոպական լեզուներին եւ հայերենը նույնպես պատկանում է հնդեվրոպական լեզուների շարքին Այդ պատճառով մենք ունենք շատ բառարմատներ նման Բացի այդ դարերի ընթացքում լինելով տարբեր երկրների նվաճողների ազդեցության տակ նույնպես իրենց լեզուներից ստացել ենք այդ ազդեցությունը ինչպես ասենք պարսկերեն, արաբերեն լեզուներից է եւ երկու երկրներն էլ վերցնելով այդ ազդեցությունը իրենց լեզուների վրա ձևավորել են նոր բառեր, որոնք լեզուների մեջ ընդհանուր են ստացվել, փաստորեն։ Այսինքն խոսակցական հայերենում կարող ենք ավելի շատ ընդհանուր բառեր գտնել հնդկերենի հետ։ Շատ դժվարություն կքաշեք սովորելու համար, երբ որ Հնդկաստանում։ Ինձ համար շատ դժվար չի եղել, կարծում եմ։ Լեզվի տրամաբանությունը, շարահյուսությունը շատ նման է հայերենին։ Կոնկրետ հինդի լեզուն։ Ես կարող եմ խոսել հինդի լեզվի մասին, որովհետև հավատացեք Հնդկաստանում հազարավոր լեզուներ կան եւ հարևան նահանգների ժողովուրդները անգամ հնարավոր է իրար չհասկանան։ Ինչպես Աշխենը ապրում է հարավային Հնդկաստանում, Տամիլնադու նահանգում է ապրում Աշխենը եւ այնտեղ հինդի լեզու չէ, որ գործածվում է։ Դարբեր լեզուներ տարբեր լեզուներ են։ Դրա համար կա նաև անգլերենը, որ միավորում է բոլորին, որպեսզի միմյանց ավելի հեշտ հասկանան։
Կանադայի պես, Կանադան գես անգլերեն գողոսին, գես ֆրանսերեն գողոսին անակ շատ լավ։ Ուրիշ ինչ գրնաս ասել մեզի Հնդկաստանի մասին Ռուզաննա։ Որտեղ մեր երրորդ թյուրին միս գես երկրորդ բաժինին գսկսենք Կարենին հետ միասին, որովհետև հիմա ունենք արդեն 5 րոպե։ Մենք վարգյան գսենք, դուք րոպե գսեք այստեղ։ Հնդկաստան նույնպես աշխատել ենք այս տարիների ընթացքում հայկական հայ-հնդկական հարաբերությունների նախկին հարաբերությունները վերականգնելու ուղղությամբ, որովհետև մենք ունեցել ենք Հնդկաստանում շատ նշանավոր ներկայություն հնդկական պատմության մեջ, մշակույթում եւ աշխատել ենք նաեւ նոր Հայաստանի մասին տեղեկատվությունը ավելի հիմնավոր եւ բազմազան դարձնել մի շարք ծրագրեր ենք իրականացրել նաեւ Հնդկաստանում կարծեմ Կարենը կխոսի Կալկաթայում արված մեր ցուցարարների Աշխենը նույնպես ներկայացնում է մեր հարավային Հնդկաստանի պատասխանատուն է։ Մինչ Հնդկաստան տեղափոխվել Աշխենը եղել է մեր Տավուշի մարզի ներկայացուցիչը։ Հիմա երբ տեղափոխվեց Հնդկաստան, դարձավ հարավային Հնդկաստանի ներկայացուցիչը հայ-հնդկական բարեկամություն հասարակական կազմակերպության կողմից։ Հնդկաստան կացող դժվարություն ունենա հաստատվելու համար, քանի տարի կգտվի, ինչպես աս յուրաքանչյուր անձի բնավորությունից է կարծում եմ կապված։ Իհարկե շատ տարբեր երկիր է։ Չէ, կառավարության համար, օրինակ ամերիկացի green card արնելու համար բավական ժամանակ ուզե, հետո 5 տարի գուզե որ այնտեղ հբադագին դագը անցնես, անիկա ասել։ Իմ պարագայում, քանի որ ես օրինական ամուսնության հիմքով եմ տեղափոխվել Հնդկաստանում, այնտեղ գոյություն ունի OCI card, Overseas Citizen of India։ Դա տրամադրվում է ամուսնությունից 2 տարի անց եւ անժամկետ ժամանակով, այսինքն ընտանիքի հիման վրա տրամադրվում է կացության թույլտվություն։ Ուրեմն աս առաջին մասը պիտի վերջանա, շատ շնորհակալ եմ դարձել եւ երկրորդ մասին դարձյալ կսկսենք եւ բարո Մգրտչյանն հետ կխոսենք զրուցենք։ Okay։ Բարեցեց դարձյալ։ Հիմա մեր երրորդ հյուրն է մշակութային կենտրոնին քարտուղարը բարոն Կարեն Մգրտչյանը։ Հարգելի Կարեն, բարի եկած եք եւ ինչպես եք։ Բայց շատ լավ, շնորհակալ եմ այս հանդիպումը կազմակերպելու համար։ Կարծում եմ շատ մարդկանց կհետաքրքրի նաև իմանալի կապերի մասին։ Մանավանդ առաջին մասը որ մենք մանուշակին դրին բոլոր աշխարհին հավատացեք ամեն որովհետև հիմա մենք որ Հնդկաստան որ հայերը որ շատ մեծ հետաքրքրություն ունավ եւ աս երկրորդ մասնա շնորհակալություն Ռոզանային որ աս մեզ ստեղծած աս երկրորդ հիմա ասենք որ Կարեն Մգրտչյանը ով է ինչեր գնե քաջես մեզ քիչ մցեր մասին դերակցություններ Հնդկաստան կացի քանի տարի ապրեցակ անշուշտ ես շատ ցեզի մասին դերակցություն ունեմ բայց ցերի թեփերանեն իմանա Շատ բարի ծնվել եմ Հայաստանում արդեն 8 տարեկանից տեղափոխվել եմ Կալկաթա այնտեղի հայկական համայնքում Կալկաթայում ունենք հայկական դպրոց որը հիմնադրվել է 1821 թվականին արդեն այս տարի տոնեցինք 200-ամյակը դպրոցի եւ այնտեղ ինձ հնարավորություն ընձեռվեց ամենքի կողմից քանի որ համայնք չէր մնացել ցավոք սրտի դպրոցը հիմնադրվել էր բուն հնդկահայերի համար բայց քանի որ հնդկահայեր Արտակավին չէին մնացել, ստիպված դպրոցը աշխատացնելու եւ այդ կարողությունները, որ հնդկահայերը թողել են եկեղեցուն Կալկաթայի, ամբողջ օգտագործելու համար համայնքը վճռեց, որ պետք է հովանավորեն, այսպես ասած, հայ երիտասարդների տարբեր երկրներից, որպեսզի գան Հնդկաստան, սովորեն հայկական դպրոցում եւ հայկական համայնքում Այդպես ինձ էլ բախտավորներից մեկն էի, որ ինձ էլ հնարավորություն ծավեց եւ արդեն 8 տարեկանում գնացի Հնդկաստան, վերադարձա 17 տարի անց, արդեն 26 տարեկանում, կյանքից մեծ մասն անցկացրել էի այդտեղ եւ ինչպես գիտեք, հայկական կապերից, պատմական կապերից Կալկաթան շատ կարեւոր դեր է խաղացել
հնդկական համայնքում եւ ընդհանրապես հայկական պատմության մեջ, Հայաստանի անկախության պատմության մեջ եւ տարիներ անց երբ արդեն ավարտել էի դպրոցը, ավարտելու վրա է, այսպես ասած, դպրոցը ավարտ դպրոցում էի, հանդիպեցի Ռանանջեին եւ այդ ժամանակ նոր ինքը ծրագրավորում էր այս հայկական բարեկամություն նման կազմակերպություն հիմնելու, սկսել էր Facebook-ի խմբից եւ այդպես բնականից իրար հետ այսպես կապ հաստատելով եւ խումբը 2 տարի անց դարձավ ՀԿ եւ հենց սկզբից միասին այսպես 10-12 տարի արդեն աշխատում ենք հայկական կապերի եւ տարբեր ծրագրեր ենք այսպես ստանում։ As ամուսնությունն ատուկա կտրեցիք թե ոչ։ Չէ, ինձ ես մի անգամից բան դարա, որպես այնտեղ Ռոզանի եղբայրը դարա, այդ կարգով պատվով, քանի որ ինքը մենք աղջիկ էինք ուղարկում, իրենք ուղարկում ընդեղ, ես արդեն դարա Ռանանջեի դարա մեկ, հեսա ես դարա Ռանանջեի brother-in-law, այսպես ասած, եւ այդպես կազմակերպչական, ընտանեկան եւ շատ ջերմ բարեկամական կապերի, ասենք, հենց այդպես էլ սկզբից սկսվեց եւ 12 տարին թռավ եւ այսօր այստեղ ենք։ Այո, ճիշտ է։ Հիմա Բարամգրդիչյան, ես կուզեմ քիչ մասն կառավարական գաբերու մասին խոսել ցեզի հետ, ինչ գաբեր ունի միասին եւ ուրիշ հիմնարկներ կան, որ աս Հայաստանի շահին համար երկու կողմի շահն է կարևոր, բայց հիմա այս բան Հայաստանի շահը ինչ շահերով գնեք, ինչեր գնեք կառավարական կողմը, քիչ աննյութերու մասին խոսել այդպես։ Շատ բարի, տեսեք, երբ խոսում ենք բնականաբար հայ-հնդկական կապերի մասին, գալիս է շատ հին ժամանակներից եւ այդ հնդկահայ գաղութը, որը կար ձևավորվել էր առևտրականների կողմից, բայց հիմնավորվեց որպես գաղութ արդեն համարում են պատմաբանները արդեն 16-րդ դարում, որովհետեւ մինչև 16-րդ դարը հիմնականում առևտրականները գալիս եւ գնում էին առևտրի նպատակով, շատ քիչերն էին մնում եւ այդպես ձևավորված համային որպես չկար։ Արդեն 16-րդ դարում երբ Ակբար թագավորն էր իշխում, որոշում է հրավիրում է հայերին Ագրա իր մայրաքաղաք այդ ժամանակ Ագրա քաղաքում տարածք է տալիս եւ այսպես ասած խրախոսում է որպեսզի նրանք հիմնադրվեն եկեղեցու իրենց բոլոր կրոնական շահերը պաշտպանելով, իրենց առավելություններ տալով խրախոսում է որպեսզի հիմնադրվեն եւ Ագրայից արդեն հայերը սկսում են բնակչություններ հաստատել տարբեր մարզերում եւ եթե նայենք քարտեզին հիմնական կետերը որտեղ Հնդկաստանում հայերը հիմնադրվել են դա միշտ բոլոր այդ ծովին կամ բանին մոտիկ քաղաքներն են լինեն Կալկաթան թե Մադրասը որտեղ Աշխենն է թե Սուրաթը բոլոր այն տեղերը որտեղ առևտուր անելը ավելի հեշտ էր եւ ընդհանրապես գլոբալ առումով բոլոր հին հայկական տպարաններն են թե Ասիայում եւ թե Եվրոպայում հիմնադրվել բոլոր այդ հենց առևտրական մասերում, հա, եւ դրանից արդեն հիմնադրվում է հիմնական համայնքները եւ Հայաստանը անկախանում է եւ Հնդկաստանը եւ Հայաստանը արդեն անկախանում են բնականաբար Հնդկաստանը 47 թվականին Հայաստանը ուշ, Հնդկաստանը 92 թվականից Հայաստանի անկախությունից հետո 91-ին արդեն առաջին երկրներից մեկն էր, որ ճանաչում է Հայաստանի անկախությունը, որովհետեւ այսպես ասած բնականից կապը կար եւ դա էլ նաեւ գալիս էր ինչ-որ չափով հնդկական սովետ միության եւ Հնդկաստանի կապերից եւ 92 թվականին արդեն որոշում է Հնդկաստանը որ պետք է դիվանագիտական ներկայացուցիչ ունենա Հայաստանի համար սկզբից Հնդկաստանի դեսպանը լինում էր բնականաբար դեռ Հայաստանում չէր նորինում էր Ուկրաինայից Այս հետո տարիներ անց արդեն Հնդկաստանը նաև դեսպանատուն բացեց Երևանում եւ նույնպես Հայաստանը դեսպանատուն բացեց Դելիում եւ կապերը սկսեցին այսպես շատ բարեդրացական տարիների ընթացքում ունեցել ենք այցեր սովետական տարիներին անգամ Հնդկաստանի փոխվարչապետը նախագահը եկավ Հայաստան Ինդրա Գանդին շատ հայտնի բան է այց է Հնդկաստանից դա սովետական տարիներին, հա այցելեց Երևան պատմականորեն եւ Վազգեն Կաթոլիկոսը այցելեց Հնդկաստան 63 թվականին այս կապերը կային դեռ սովետական շրջանում անկախությունից հետո մնացին զուտ բարեդրացական եւ ոչ կարծես ունեին շատ լավ հարաբերություններ բայց ամբողջ այդ հնարավորությունը եւ պոտենցիալը չէին օգտագործում եւ հիմա երբ իրեւ մյուս տարի Հնդկաստանը եւ Հայաստանը տոնում են 30-ամյակը
դիպլոմատիկ այսպես ասած կապերի վերջին շրջանում այս աշխարհաքաղաքական իրադարձությունները մեզ բերեցին եւ հանգեցրեցին մի կետի, որ արդեն երկու երկրների շահերից է, այսպես ասած, բխում համագործակցություն, ինչպես գիտենք, այս North-South Transport Corridor, որ պետք է բացեն ճանապարհը, Հնդկաստանը հետաքրքրություն է հայտնել իր ներդրումները ունի նաև Պարսկաստանում, Չաբահար նավահանգիստում եւ հետաքրքրություն է հայտնել նաև Հայաստանի հետ այդ ճանապարհը կապել, կարծում եմ սրանից այն կողմ, որովհետեւ մենք 30 տարի անկախությունից հետո ճիշտ է հայ-հնդկական կապերը այսպես ասած լավ էին, բայց այնպես չէին խորանցնում, ինչպես որ պետք է խորանար եւ այսօր կարծում եմ արդեն ժամանակն է եւ նկատում եմ բոլոր երկու կողմից էլ հա պետությունները նկատում են թե Հնդկաստանը ինչ դերակատարություն կարող է ունենալ տարածաշրջանում, թե Հնդկաստանի համար ինչքան կարեւոր է ներկա լինել այս տարածաշրջանում եւ թե Հայաստանի համար թե ինչքան կարեւոր է խորացնել կապերը Հնդկաստանի հետ թե դիվանագիտական եւ թե այսպես ռազմական կապեր նաեւ կարծում եմ մյուս տարի արդեն երբ որ տոնենք 30-ամյակը դա նոր հիմք կդնի նոր այսպես հարաբերությունների փուլին թեվակողեն նոր փուլ եւ դրանից արդեն առաջ ավելի շատ զարգացում կապրեն այո Պարոն Մկրտիչյան տեսփան եւ տեսփանադուն ունիք չէ Հնդկաստանի մեջ հայկական տեսփան այո իհարկե այո տեսփանատուն ունենք եւ նաեւ Մադրասում ունենք հյուպատոս ներկայացուցիչ դեպի հնդիկ է բայց պատվով հյուպատոս ունենք Շատ Հնդկաստանի մեջ որ չափ հայ բնակիչներ կան շատ քիչ հիմա չգիտեմ կարծեմ Անի ընտանիք կսեն անգամ եթե 100 հասնեն եթե չհաշվենք իհարկե Կալկաթայի ուսանողներին որովհետեւ համայնքը հիմնականում Կալկաթայի ուսանողներն են որոնք գնացել են Հայաստանից, Պարսկաստանից, Իրաքից այնպես եթե իրենց չհաշվենք հնդկահայ շատ քիչ է մնացել հիմնականում նոր համայնք է հիմա ձևակերպվում Աշխենի Ռոզաննայի այսպես ասած նման նոր զույգեր նոր ընտանիքներ որ կազմվում են տարբեր իրանք ունեն տարբեր նահանգներում տարբեր քաղաքներում որ իրենք են սկսում այսպես ասած նոր համայնքի ձևակերպումը բայց բուն հնդկահայերից շատ ցավոք սրտի շատ քիչ են մնացել անկախությունից հետո եւ դեռևս մինչեւ 47 թվականը արդեն հայերը նվազել էին քանակով անկախությունից հետո էլ արդեն եւ Հնդկաստանը անկախացավ շատերին հնարավորություն տրվեց ընտրել մնալ որպես Հնդկաստանի քաղաքացի թե ընտրեն անգլիական անձնագիր վերցնել եւ դրան եւ շատերը վերցրեցին անգլիական անձնագրեր գնացին Ավստրալիա հետո Նոր Զելանդիա եւ ներկայիս Ավստրալիա եւ Նոր Զելանդիայի հայկական համայնքները հիմնվել են հիմնականում այսպես ասած ավելի շատ Հնդկաստանից գնացած հայերի ջանքերով որտեղ որ Հնդկաստանը կորցրեց Ավստրալիան շահից այո հիմա Հայաստանի մեջ կա հնդիկ բնակիչներ այո ունենք հնդիկ բնակիչներ որոնք զուտ ժամանակավոր են այստեղ որ բիզնեսի առումով ունենք նաև էլի զույգեր ովքեր ինչպես հայ աղջիկներն են գնում այնտեղ ունենք որոշ զույգեր որ այստեղ են հիմնադրվել եւ բիզնես են անում կան մի քանի ուղղակի առևտրականներ ովքեր ռեստորաններ ունեն բայց ոչ ու մեծ քանակությամբ իհարկե հնդիկ ուսանողներ ովքեր սովորում են Հնդկաստանի տարբեր համալսարաններում հիմնականում բժշկական բայց կայուն համայնք որպես ձևավորված դեռ չէ դեռ վաղ բայց հուսով դա էլ կունենանք ուրիշ սելիկ բանմա ունիք Պարոն Մկրտիչյան չեգած կամ ձերին ավելի կարևոր նյութեր ունիք եթե հրամեցեք շարունակենք Չէ, խոսեմ նաև ինչպես բանի խոսեցինք մեր կազմակերպության ծրագրերի մասին, ուզում եմ խոսել հիմնականում քանի որ մեր գործունեությունը մեծամասնությունը կատարվում է տեղի ունենում Հայաստանում, ուզում եմ շեշտել մի շատ կարևոր նախագիծ, որ իրականացրեցինք Կալկաթայում 2017 թվականին հնդկահայոց, ասենք, պատմության մեջ ամենակարևոր նշանավոր սականավոր դեմքերից մեկը, որ Կալկաթայից էր, բայց դարավ այսօրվա Հոնկոնգի համարվում է հիմնադիրը Պոլ Չեյթերը, Խաչիկ Աստվածատուր Մուրադխանյանը, այսպես ասած հայկական անունով, իր կիսանդրին կարողացանք տեղադրել Հնդկաստանի դպրոցներից մեկում, որի բարերարն էր ինքը, Լամարտինյա դպրոցում, ես ինքը սովորել եմ նաև այդ դպրոցում,
Եվ ինքը տարիներ անց երբ դպրոցը ֆինանսական խնդիրների առաջ է կանգնում, ինքը Հոնկոնգից 2 անգամ մեծ գումարով բարեգործություն է անում եւ այսպես ասած փրկում է դպրոցը եւ մինչեւ այսօր ամենօրյա աղոթքի մեջ դպրոցը հիշում է, հա, այդ հայ բարերարին, իրենց նախկին սան եւ հայ բարերարին, բայց կիսանդրիչ հիմնադրի կիսանդրին կար, բայց Աստվածատուր Մուրադխանյանի բանի Փոլչետրի կիսանդրին չկար եւ Տիկին Սոնյա Ջոնի հովանավորչությամբ, որը նախկին մեր վարչության ատենապետն էր եւ մեր դպրոցի կառավարիչն էր նաեւ, ցավոք սրտի վերջերս մահացավ, իր հովանավորչությամբ եւ համատեղ ջանքերով կարողացան դպրոցի հետ համագործակցել եւ այդ հայ բարերարի կիսանդրին տեղադրել, որպեսզի գալիք սերունդները այդ դպրոցի նաեւ իմանան, տեսնեն, թե ինչպիսին էր այն մարդու անունը իրենք ամեն օր իրենց աղոթքում տալիս, աղոթքի մեջ հնչեցնում են։ Եվ հիմա հպարտությամբ կարող եմ ասել, որ ունենք այդ հայ բարերարի արձանը Կալկաթայում եւ դա մեզ համար երկարատև մի ծրագիր էր, որ ուզում էինք տեսնել դա լինի, որովհետեւ եւ Իրանանով նաեւ տարիներ առաջ հայկական եկեղեցին հովանավորել էր տեղական հիվանդանոցներից մեկի բարելավումը եւ Իրանանով այնպես այնտեղ նաեւ Կալկաթայում մի ամբողջ հարկ կա հիվանդանոցի, որը կոչվում է Փոլչետրս, հա, ասած ֆլոր, եւ հայոց Կալկաթա եկեղեցու ծերանոցը նաեւ կոչվում է Փոլչետրի անունով, դա ելավ արդեն երրորդ, այսպես ասած, հուշակոթողը, եթե կարելի ասել, որ այդ մարդու անունով էր, եւ դա մեր Հնդկաստանում կատարված մեր ծրագրերից ամենանշանավորներից մեկն էր եւ ուզեցի դրա մասին անպայման շեշտել։ Շատ լավ, ուրիշ կարծեմ սելեկտ ունենք։ Հիմա մենք անցնենք մեր 4-րդ հյուրին, որ նաև Աշխեն Խաչատուրյան, հայ-հնդկական բարեկամության հարավային Հնդկաստանի համագարկող եւ տնտեսագիտության մասնակից։ Եվ Աշխեն քիչ գիտնանք ով է Աշխենը եւ մեզի ինչեր կարծեմ ցեզի հետ պիտի խոսենք աս եկեղեցիներու մասին եւ հաջեցեք ցեզ մասին տեղեկություն տալ եւ սկսենք զորդ։ Բարի երեկո բոլորին, շատ շնորհակալ եմ հետաքրքիր այսպեսի զեկույց, հա, կարող եմ ասել զեկույց զրույց ունենալու համար, որովհետև կարծում եմ բոլոր հայերին աշխարհասփյուր իհարկե հետաքրքիր է եւ նաեւ պետք է իմանան, թե ցանկացած անկյունում, որտեղ որ հայ ապրում, ինչպես ենք մենք գոյատևում, ինչպես ենք պայքարում մեր մշակույթի, մեր պատմության, մեր պատմական հետքերի պահպանման համար, եւ ասեմ, որ բավականին մեծ աշխատանքներ են կատարում, շատ շնորհակալ եմ նաեւ Ռոզաննային եւ Ռաննջային այս հետաքրքիր ու կարևոր ճանապարհը ստեղծելու համար, որովհետև 10-12 տարի մենք համատեղ աշխատում ենք, հետաքրքիր է նաև, գիտեք, մենք խոսում ենք 10-12 տարվա մասին, բայց վստահ եմ տարիներ հետո մարդիկ խոսելու են տասնյակ տարիների մասին, ոնց որ մենք ենք հիմա խոսում դարերից եկող հայկական հետքերի մասին, նրանք էլ մի օր կխոսեն այս աշխատանքների մասին։ Շնորհակալ եմ ձեզ, որ հետք եք թողնում։ Ուզում եմ ասել, որ մենք նախ ներկայացնեմ ինձ, ես հայ-հնդկական հասարակական հայ-հնդկական հասարակական կազմակերպության Հարավային Հնդկաստանի այսպես համակարգողն եմ, մենք ճիշտ է, ունենք փոքրաթիվ համայնք ներկապահիս Հնդկաստանում, բայց փորձում ենք ակտիվ պահել, փորձում ենք թեկուզ on-line, թեկուզ off-line, հա, տարբեր ծրագրերի միջոցով կապը պահպանել, լեզուն պահպանել, հասկանալ մենք ով ենք եւ ինչ ունենք Հնդկաստանում եւ ինչ պետք է կատարենք Հնդկաստանում, որովհետեւ մենք այնպես չի որ անելիք չունենք, մենք եւս անելիք ունենք այստեղ շատ։ Երևի թե այսքանը, եթե դուք հարց ունեք, սիրով կպատասխանեմ։ Հարգելի Աշխեն, հիմա գարմը նգարներում մեջ տեսավ մադրասի օրը, ինչ է մադրասի օրը։
Այսպես, ուրեմն Մադրաս քաղաքում ամեն տարի օգոստոսի 22-ին նշում են Մադրասի օրը, հա, Madras Day, որտեղ որ տարբեր ծրագրեր են իրականացվում պատմական մշակույթային, որտեղ որ պատմաբանները, լրագրողները այսպես տուրայցեր են կազմակերպում, նաև հետաքրքիր զեկույցներ են ունենում քաղաքի պատմական այսպես հետք թողած մշակութային այսպես կետերի մասին, կոթողների մասին եւ մի քանի տարի առաջ ռուսական մշակութային կենտրոնի հետ համատեղ մենք իրականացրեցինք հետաքրքիր ծրագիր որտեղ որ այսպես բերում էինք հայ-հնդկական, հայ-ռուսական այսպես կապերը, ոնց որ ցույց ենք տալիս, որ մենք ինչքան լավն ենք եւ բոլորս միասին մի դաշտում, որտեղ որ մենք ներկայացրեցինք ամուսնուս Կապելան Ջեսուդյանի լուսանկարների ցուցահանդեսը Հայաստանի գեղեցկությունը խորագրով իր այցերի ժամանակ ֆիքսված կադրերն էին Հայաստանից եւ իհարկե ես ներկայացրեցի ծրագիրը իմ որտեղ որ խոսում է հայկական հետքերի մասին Մադրասի, որովհետեւ մենք շատ այսպես հարուստ հայկական հետք ունենք Մադրասում Մարդիկ, ովքեր որ դարեր առաջ եկել են որպես վաճառականներ, բայց իրենց ուրույն ձեռագիրն են թողել քաղաքի կայացման գործում եւ շատ շնորհակալ եմ, որ հնարավորություն ունեցանք ռուսական կենտրոնում, հա, համատեղ այսպես ծրագիրը ներկայացնել, ինչպես նաեւ տեղացիներին ցույց տալ, որ այս շինությունները հայերն են կառուցել, հայերն են թողել։ Գիներո ուժը։ Հիմա Աշխեն ջան, մեկած քիրք հրադարակիր կարծեմ Մադրասի հայկական հետքեր, աս քիրքը ինչի մասին է։ Ոյ, չէ, գիրքը դեռ չեմ հրատարակել, այսպես վերջնական շտրիխների վրա ենք աշխատում եւ հուսամ միջև եկող տարվա այսպես գարնանը կարողանանք արդեն վերջնականապես տպագրել գիրքը հայկական հետքերի մասին է Մադրասում։ Այո, շատ լավ։ Մեկ հատ նկարի մեջ եկեղեցի մեջ քերեզմանը կա, քերեզմանը որոնք պատկան եւ աստեղ նա էդեպս եղած ան քիրերը ինչ է։ Սա ուրեմն Պետրոս Խոջայի թողած հուշաքարն է, նախ այսպես սկսենք, որ Մադրասում ունեցել ենք շատ հայտնի հայեր, օրինակ Շահամիր Շահամիրյանը, բոլորիս քաչ հայտնի եւ ամենա այսպես հայտնի դեմքը, որ կարող եմ ասել, որ նաև ոչ միայն հայկական համայնքի մոտ է հայտնի եղել, դա Պետրոս Խոջան է, որ շատ ընդունված եւ հարգված է եղել նաև անգլիացիների մոտ եւ նրանք նաև կարգել են այսպես Մադրաս քաղաքի խորհրդի անդամ Պետրոս Խոջան բավականին հարուստ, մեծահարուստ եւ շատ հարգարժան հայ է եղել, ինքը թողել է շատ այսպես հետաքրքիր ձեռագիր Մադրասում եւ ամենատպավորիչը դա Մադրասի, իհարկե բոլորն է տպավորիչ են, բայց ամենա այսպես մնայունը, որ նաև շատ ակտիվ ազդել է նաև քաղաքի զարգացման վրա, դա Մադրասի առաջին քարաշեն կամուրջն է, որը կառուցվել է 1726 թվականին, կամարաձև այսպես հետաքրքիր սիրուն կամուրջ էր, որը գործել է մինչև 1964 թվականը, բավականին երկար տարիներ կամուրջը ծառայել է մադրասցիներին եւ իհարկե հիմքն է հանդիսացել ներկայիս քաղաքի կայացման, որովհետեւ այն ժամանակ Մադրասը եղել է փոքր այսպես եւ կողքերը եղել են գյուղեր, իսկ հենց այս կամուրջի այսպես կառուցման հիմքում արդեն սկսել է Մադրասը ձևավորվել որպես այսպես զարգանալ որպես քաղաք
որում իհարկե Պետրոս Խոջայի թողածետքը բավականին է մեծ է եւ կամուրջը կառուցելուց հետո դրվել է հուշաքար եռալեզու հայերեն, պարսկերեն եւ լատիներեն, որտեղ գրված է, որ այսպես կամուրջը շինվեց Ջուղայեցի Պետրոսի կողմից, հա, Խոջայից Պետրոսի կողմից ոսկանի որդի 1726 թվականին Եվ երբ որ նոր կամուրջն է կառուցվում, հիմա մենք տեսնում ենք այդ հուշաքարը ձեր ետին պլանում, սա արդեն նոր տեսքն է, որը 2 տարվա այսպես վերանորոգված տեսքն է։ Կամուրջի նոր կամուրջի վերանորոգման ավարտից հետո հուշաքարը տեղափոխվում է նոր կամուրջի վրա, սակայն վերջին տարիներս այսպես մետրոյի աշխատանքներ են ընթանում տարածքում եւ հուշաքարի շրջակայքը շատ ամխիթար վիճակում էր գտնվում եւ պահպանության կարիք ուներ։ Բազմիցս տեղեկացրել եմ գրավոր, բանավոր համապատասխան մարմիններին դրանց մասին, սակայն այսպես ինչ-որ տեղաշարժ չէր գրանցվում եւ մի օր 2 տարի առաջ նկատում եմ պատմական, այսպես Մադրասի պատմական Facebook-յան խմբերից մեկում տեղադրված մի նկար, որ ամբողջապես բետոնապատված է, որովհետեւ մետրոյի աշխատանքները ավարտվել էին, այսպես սիրուն բետոնապատել են եւ հայերեն գրությունը գրեթե չէր երևում։ Ես որոշեցի, որ կարելի է արագ արձագանք ունենալ, որպեսզի արագ արձագանք լինի եւ նախորդ փորձած մեթոդները չաշխատելուց հետո ահազանգեցի լրատվամիջոցներին Երևանում եւ նյութը տպագրվելուց հետո առավոտ լրատվականում մի քանի ժամ անց արդեն կապ հաստատվեց եւ սկսեցին քննարկել այսպես հուշաքարի վրա։ Mommy, I want to buy genetics. But I want change to know me and the bigger. Destek gidemekat. Nana and Spider-Man. Okay. Okay, Spider-Man. Yarı sabahevsiz. Okay. Arev, ինչպես ես։ Sabahevsiz. Birthdays. Okay. Բարև But mommy, it's there. Mom? Mommy, stop. It's my dad, my mom. Okay, baby John. Apres. My mom, my dad, my. Sorry. That's okay. That's okay. Եվ իհարկե սկսեցինք քննարկել համապատասխան Համապատասխան գնարեք, համապատասխան այսպես մարմինների հետ քննարկումներից հետո բացեցինք այդ բետոնա պատված շերտը եւ բարձրացրեցինք ամբողջ հուշաքարը, որը արդեն ունի այն այսպես գեղեցիկ տեսքը, որ երևում էր ձեր ետին պլանում կապույտ շրջանագծով։ Այդպես այդ դա նոր վերանորոգված տեսքներ։ Շատ ուրախ եմ, որ կարողացանք պահպանել եւ իհարկե գրությունը կա, կարդալի է, հնարավոր է ընթերցել բոլոր լեզուներով, ամենակարևորը, որ հայկական այսպես գիրը եւս պահպանվեց։ Քանի հատ եկեղեցի կա Հնդկաստանի մեջ եւ քանի հայ հովիվներ կա դուր ունես։ Հնդկաստանում, եթե չեմ սխալվում, Կարենը ինձ կարող է օգնել, կա 7 հայկական եկեղեցի։ Ճիշտ եմ ասում Կարեն։ Հայ հովիվներ կան։ Այո, 7 գործող հայկական եկեղեցի հովիվ ունենք միայն Գալգաթայում, պատահվում են ներկապայիս կարծեմ պետք է ունենանք 2-ը, մեկ հատ հայ հոգևորական, մեկ հատ տեր եւ սարգսակներ, բայց տեղական կապ չունի քանի հատ հովիվ ունենք, մեկը միայն Կալկաթայում է լինելու, մնում Կալկաթայում, որովհետև համայնքն է այնտեղ, բայց տարին մեկ անգամ առնվազն այն բոլոր եկեղեցիները, որտեղ համայնք չկա, օրինակ Մադրասում կամ Բենգալիայի տարբեր քաղաքներում, հա, Չիչրայում, Չինսուրայում, Մուրշիդաբադում, նման քաղաքներում գնում են հայկական, Կալկաթայից գնում են եւ պատարակ են մատուցում, առնվազն տարին մեկ անգամ Մումբայում փորձում են գնալ, բայց հիմնականում հովիվը լինում է հենց Կալկաթայում համայնք։ Պարոն Մկրտիչ, ես ան եկեղեցի ապարտես ան շիրմ որդե ով է աս որուն
Դա Հարություն Շմաբունյանի գերեզմանն է, գտնվում է Կալկաթայում, հայկական եկեղեցի Բաքվում, ինչպես գիտեք, Քահանա Շմաբունյանը առաջին հայալեզու տարբերականի ազդարարի հիմնադիրն է եւ Մադրասի հնդկայության ճիշտ է պատմության մեջ Կալկաթան եւ Մադրասը գրեթե ամենակարևորագույն դերերն են խաղացել, բայց Մադրասը նաեւ Հայաստանի անկախության շարժման, այսպես ասած, կարևոր խմբերից էր, որ Մադրասի խմբակ կոչված է, որտեղ երբ տպագրվեց ազդարարը Քահանա Շմաբունյանի ջանքերով, եւ ինչպես նաեւ եղավ մեր առաջին սահմանադրությունը, նոր դետրակը եւ իսկապես դա կարծես ցանկացած հայի համար Մադրաս այցելելիս մի այդ տապանակարը մի ուխտագնացության ինչպես տեղի է, որովհետև այո այցելում ես եկեղեցին տեսնելու, բայց շատ ժամանակ հենց ուզում ես նորից գնալ զուտ այդ տապանակարի համար, քանի որ այդ մի գողտրիկ անկյունում մի սև քարե կտոր է, դա նոր տապանակարն է, տարիներ առաջ սկզբից ուրիշ տապանակար է եղել, որը հիմա դեռ պահպանվում է եկեղեցու պատին, եթե դեռ կա աշխեն Զանգակատան պատին Բանկական պատին դեռ կա այդ հին տապանակարը, սա արդեն վերանորոգվածն է, որ տարիներ անց համայնքը վերանորոգել է, բայց դա մեկ այլ ուրիշ զգացողություն է, որ մեծանում ես, կարծեմ բոլոր ցանկացած հայ ուսանող, կապ չունի դա լինի Հայաստանում, թե Սփյուռքում, դա ինչ-որ մի տարիքում, ինչ-որ մի դասարանում անդրադառնում է, ազդարարին անդրադառնում է Հարություն Շմաբունյանին եւ իր գործունեությանը Եվ դա տեսնելը իր գերեզմանի մոտ, իր տապանակարի մոտ կանգնելը դա մեկ ուրիշ, այսպես ասած, պատիվ ու զգացողություն է։ Շատ շնորհակալ եմ։ Հիմա շատ հաճելի էր ցեզ հետ զրույց ունենալը։ Գուզեք ուրիշ մեկը որ գուզե ուրիշ բաներ նյութեր մասին խոսել, միտքերնից չեկավ, ծեր միտք եկավ։ Rano, if you have anything more to add, if you want to say something. Yeah. Do you have any? Mr. Anand, you were so quiet. You're on mute. Let's finish with this. Or Yeah. if you want to add something so we can listen to it, we are ready. No, I just don't want to add more, but just want to say that Indo-Armenian relations, it's quite special, and it has lost its glory in the course of time. But we believe it's time that this lost glory should be regained, and people from all around the world, whether Indian or Armenian, wherever they are listening this, wherever they listen this, let's join hands together in whatever form we can help each other. We will do it, and it's not stopping with our activities itself. It can, we say in India, jyot se jyot jalate chalo, prem ki ganga bahate chalo. That means, candle to candle, you are spreading the light. Yes. And the love spread around like this. So this is what I want to say. This entire base of our activity has started from love. My wife is my inspiration in all those things. Because of her, everything is happening. What I have been able to do that, what she has been able to do, what our team has been able to do that. So yes, we will do to whatever capacity we can do. We will be doing for the betterment of Indo-Armenian relations, and I'm sure it will grow strength to strength. And thanks a lot for giving us a great opportunity to talk with you in the coffee hour. And I'm sure this message will reach to many people through you. It was my intention, Mr. Anand, to trust me this, so we can get in touch with each other and connection and love, and so we will do as much as we can. I'm really grateful all of you guys to come and join. Thank you so much. Thank you so much. So, and anybody else want to say something? Քանի որ Ամերիկայում եք, ես կուզենայի նաև մի շատ հետաքրքիր վերջի զարգացում շեշտել, ինչպես
վերջին ամիսներին այդ վերջին աղետալի պատերազմից հետո շատ զգալի է նաև Ամերիկայում հայ եւ հնդիկ համայնքների այսպես ասած միավորումը եւ այդտեղի Armenian National Committee of America անգամ որ կա այս վերջերս շատ սերտ նաև համագործակցում է տեղի հնդկական տարբեր կազմակերպությունների հետ եւ միասին Ամերիկայում լոբինգ են այսպես ասած սկսել թե Հայաստանի եւ թե Հնդկաստանի շահերը համատեղ պաշտպանելու գործում եւ այսպես այս Պակիստան, Թուրքիա եւ ադրբեջանական տանդեմին, որոնք գործում են մեր երկու պետությունների մեջ, այսինքն համատեղ ջանքերով ընդդիմանում են եւ կարծում եմ նաեւ ողջունելի է նրանց կատարած աշխատանքը նրանց քայլը եւ շատ հաճելի է տեսնել, որ տարբեր երկրներում հայկական եւ հնդկական այսպես ասած համայնքները ձեռք-ձեռքի կարողանում են աշխատել իշած երկու երկրների եւ ընդդեմ մեր համատեղ թշնամիների։ Շատ ողջունելի է նաեւ նրանց աշխատանքը։ Գանանք որ համայնքներ որ Ամերիկայի մեջ աշխատին ասում եք։ Այո, բանում դեռնասիգա կարծում եմ հենց Լոս Անջելեսում, բայց տարբեր իրենց խումբներում Armenian National Ես ուզում եմ երթալ իրենց վիզիտներ Լոս Անջելեսի մեջ եմ արդեն Այո, Լոս Անջելեսում ունեն իրենք նաև համայնքներ, կա Hindu America Foundation, India America Foundation, նման կազմակերպություններ կան, որոնք ունեն տարբեր գրասենյակներ եւ նրանք արդեն համագործակցում են նաև մեր տեղական կազմակերպությունների հետ։ Շատ լավ, շատ ուրախ եմ։ Ուրեմն ինչ ասենք, ուրիշ եթե ոևէ ասելի գունի։ Շնորհակալություն հայտնենք ձեզ։ Ես շնորհակալ եմ։ Համար, հավերքի համար անչափ շնորհակալ ենք։ Ձեր ազդեցությունը նաև մեծ եղավ նաև վերջերս մեր համայնքում տեղի ունեցող նոր զարգացումներին ձեր խորհրդով եւ խրախուսանքով էր որ սկսեցինք մեր ամենամսյա հանդիպումները on-line հանդիպումները Հնդկաստան լինելով այդքան մեծ ահռելի երկիր եւ մենք հայերով թեև թվով շատ փոքրականակ բայց բաժանված ենք Հնդկաստանի ամբողջ աշխարհագրությունով մեկ եւ միակ հանդիպման վայրը կարող է լինել միայն on-line հարթակը եւ Տիկին Մանուշակի նախաձեռնությամբ սկսեցինք մեր ամենամսյա հանդիպումները եւ նաեւ որոշեցինք, որ ինչու ոչ, նաև կարող ենք մեր բալիկներին եւ հայերեն չտիրապետող մեծերին նույնպես դասավանդել հայերեն լեզուն on-line հարթակում նույնպես մեր աշխենը ուսուցիչներից մեկն է եւ այժմ ունենք այս զարգացումը, որ հուսով եմ կպահպանենք այդ ավանդույթը եւ կարողանանք նաև պարբերաբար հանդիպել Հնդկաստանի տարբեր քաղաքներում նույնպես ֆիզիկապես արդեն Ես ինչ կուզեմ գիտեք օր մնաս երախաներով ասեն պրոգրամ ունենք եւ իրենց ասեն երաժշտություններն են իրենց ինչ կսկան երկու դեսակ դարիքունի ծնող նոր սերունդ ունենք նոր սերունդն է իսկապես եթե բազմաթիվ երեխաներ են բոլորը օժտված տաղանդավոր եւ այո ինչու ոչ կարող ենք իրենց շատ կարեւոր է մեր աբակային համար երիտասարդները isn't it right Mr. Anand we should do with the young people young kids we should do program with them because it will be great because this program I started for my grandkids I have 4 grandkids so sweet. So this is something that we can live later on they can watch and see what we were doing. So yes. That's I mean nice thinking. Maybe with some Indo-Armenian kids. Yeah, but you know, India is very important for us now. So if you organize something like that, it will be very nice and helpful. And it's good for the kids Ruzi too. On this. Excuse me? Yeah. Ruzi is on this. Ruzana. Rosanna is gonna, this is her job to do. Yeah. I keep traveling a lot. Actually, I travel a lot. So that's why I am never like at one place. But I have to do a lot of things.
and I'm giving my best. So I think this is how, I mean, we have a good team. The team is, delivering good. Thanks to Ashken, who has taken charge in a very strong manner. The entire community around her, they feel quite, the togetherness is there under her leadership there. And that is how we are delegating our work all around. Yeah. And this is helping all of us. I know. And yes, I'm sure we have better days ahead. And my best of wishes to Armenia, especially. I would love to see this nation grow strength to strength. People, diaspora all around the world from Armenia, they should always keep very good eyes. I mean, I'm sure they are keeping, but this nation needs more, push towards the future. Mr. Anand, we have less than half minute we Okay, have. thank you. So thanks a lot. I just want to say Thanks a thank you again. Now we are going to finish with the pictures I did, video clip. We're going to finish with that. So I wish you many more successes to you, and thank you. Thank you so much. Let's get in Thank you touch so much. again. Hopefully one day I will visit India. India. Yes, Welcome. thank you. We're welcome. Yeah. Bye-bye. Thank you. Bye-bye. Bye-bye. Bye, everyone.